Բարի օր սիրելի երեստատիտող, այսօր պատրաստելու ենք պիցցա և ես որոշել եմ երկու պիցցա պատրաստել, երկու իմ ամենասիրած պիցցաներից, մի հատ մարգարիթա, մի հատն էլ դնական սճուխով։ Երկուքն էլ շատ համով են, եթե նայողը օրինակ փուսակեր է, կարող է մարգարիթան պատրաստել, իսկ նայողը եթե միշտ սիրում է և ընդհանրապես ոչ մի խնդիր չունի, կարող է պատրաստի երկու հատն էլ։ Այսօրվա պաղաթրադոմսի համար մեզ պետք է 150 գրամ բարզ ալյուր և 350 գրամ 00 ալյուր, այսինքն պիցցայի, 320 մլի չուր, 10 գրամ շաքար, 2-ից 3 գրամ չոր խմորիչ և 5 գրամ ցտապտղի ցետ, 200 գրամ լոլիկ, կանաչ ռեհանի տերևներ կամ բազիլիկ, արգուլո կամ ռուկոլայի տերևներ և մի քանի բջեղ սխտոր, 150 գրամ թարմ մոցարելա, 50 գրամ պարմեզան, 200 գրամ դնական սճուղ, կես բաժակ սև ցիտապտուղ կտրատած, 1 դեյ գտալ օրիգանո, աղ սև բաղբեղ և իհարկե ցիտապտղի ցետ։ Հիմա ինչ ենք անում։ Ես այստեղից 150 գրամ պետք է վերցնեմ ալյուր և ունեմ այստեղ 350 գրամ պիցցայի ալյուր։ Ավելացնում եմ մույս ալյուրը։ Հիմա այստեղ պետք է ավելացնել փոշիները, այսինքն աղը, շաքարավազը, խմորիչը, իսկ մենք օգտագործում ենք մարանիքի խմորիչ։ Իսկ հիմա մի հատ ձագում ենք մեջտեղը, ջուր ենք դնում, դե իհարկե ջուրը դրեցինք Արարատի ջուրը, ոնց տեսակ, մենք շատ ենք հավանել սիրի ապրանքները, դրա համար իրենք է շատացնում են իրենց տեսակները, որ իրենց մասին լավ խոսանք, տեսակ, դուք էլ եղեք սիրի նման և շատացրեք ձեր պրոդուկտները, որ շաղի կպատմի իրանց մասին։ Սիրելիներս, ես դունը որ անում եմ, մի օր առաջ եմ անում ու թողում եմ 24 ժամ, որպեսզի հանգստանա, բայց մեկ լինում է, որ ես անակնկալ հյուրեր եմ ունենում ու վերջի վայրկյանն եմ պատրաստում, դեմ չէ որ վատ է լինում, բայց մի տետև ավելի քիչ է տենց բարձրանում, այսինքն եթե դուք հնարավորություն ունիք մի օր առաջ այս խմորը պատրաստելու, կարող եք պատրաստել ու 24 ժամ թողել։ Կարևոր է, որ սկզբում մի քանի ժամ հանգիստ թողեք, ինքը հանգստանա, հետո արդեն սառնարան տնենք։ Հիմա ինչ ենք անում, մի հատիկը մի քիչ հեռացնում ենք ու սկսում ենք ցերկով բացել։ Իրականում շատ կարևոր է, որ ստեղ ցերկով բացենք, որովհետև իրա մեջ օթեր կա։ Եթե մենք իրանց հետ կրկնակով անենք, այդ օթերը կգնա ու մեր պիցցան զերո կլինի։ Ու սենց մի քիչ հրում ենք, օթերը թեպի դուրս ենք հանում։ Հիմա կարող ենք գնալ և իրան տնել սինի վրա, բայց կուզեի զետ տրել մի քիչ ներքևը, որ չի կպնի, այս կողմն է տնենք մի անգամից։ Հիմա այս մի անգամից մենք սինիի մեջ կտնենք ու հետո արդեն իրա վրայինները կավելացնենք։ Ավելացնում եմ, ոչինչ որ գլոր չի լինելու, ոչ թե մի քիչ փոքրացնեմ։ Դե ինձ սիրելիներս, հիմա արդեն սոսը պետք է պատրաստենք, այստեղ ոնց տեսնում եք, մենք ունենք բահաձոյացված լոլիկ, կարող եք թարմ լոլիկն էլ քերիչով անցկացնել օգտագործել, կարող եք կեսի մարացնել։ Հիմա ես ուղղակի ուզում եմ սենց բادرակով լավ ճզմեմ, որպեսզի ունենանք ճզմված լոլիկներ։ Մի քիչ խառնում եմ։ Ստեղ սխտորը ճզմել եմ արդեն, ավելացնում եմ։ Եթե կուզեք, եթե չեք ուզեր, կարող եք չավելացնել, բայց ես շատ եմ սիրում։ Եվ ինքը մարգարիտայի սոսին է սազում և սճուխի սոսին։ Այսինքն երկու դեպքում էլ պետք էր։ Ավելացնում եմ աղ։ Ավելացնում եմ օրիգանո։ Ավելացնում եմ սև բաղբեղ,
մի քիչ էլ աղացած են։ Հատ լավ խառնում եմ։ Դե ինձ սիրելիներս, ուրեմն մենք հիմա բաժանում ենք, քանի որ սուջուխն է պետքա կտրատենք, միանգամից սուջուխն է կկտրատենք, էսի իմ դնական սուջուխս է, ես եմ պատրաստում, ռեստորանում էլ ենք պատրաստում եւ ռեստորանում ինչ որ սուջուխով ու բան ունենք, ուտեստ ունենք, բոլորը մեր պատրաստած սուջուխներով է։ Այսպես կարող եմ կտրատել սուջուխները եւ պատրաստ են ավելանալու։ Մինչև սուջուխը կտրատեմ, հիշացնեմ, որ այս ամեն ապրանքները, որ մենք ունենք, Ուտուտ սուպերմարկետից է եւ իրենք շատ հետաքրքիր խաղարկություն են անում։ Եթե նշված տեսականից ընտրեք ապրանքներ, նամանավանդ Բայնալբանդյան ապրանքներից եւ ձեր գնումը գերազանցի 5000-ը եւ եթե ունեք բոնուս կարտ, իհարկե մտնում եք խաղարկության։ Իսկ խաղարկության եթե մտնեք ինչ եք շահում եք բնակարան։ Ասկի ավելի լավ դիլ կյանքում չկա իրականում։ Քանի որ մեգա այդ գնումները դան համար անում եք, ինչ տարբերություն ցեզի ընդերից կամ ըստերից։ Կգնաք ուտուտից կվերցնեք, մի հատ էլ բնակարան կունենաք։ Մի հատ էլ հետաքրքիր բան ունեն, որ շաբաթական 20 հոգի են ընտրում, քեշբեք են անում բոլոր այդ գումարը, որը այդ հաջախորդը ծախսել է ուտուտում։ Քեշբեքը, այսինքն հետ վերադարձն է, այսինքն եթե 100,000-ի գնում եք արել, ցանկում են ասում են եկեք ձեր 100,000-ը ետ վերցրեք։ Հիմա ավելացնում ենք ամեն մեկուն սոս։ Մարգարիտային ավելացնում ենք այսպես պանիրները։ Մի քիչ կարող ենք ձեռքով ճզմել։ Ճիշտ այսպես։ Մի հատ մեջտեղ։ Մի հատ այստեղ։ Հիմա սուջուխին ավելացնում եմ սուջուխները։ Իհարկե եթե օրինակ պեպերոնիով եք ուզում կամ ինչ որ ուրիշ տեսակի պիցցա եք ուզում, հանգիստ կարող եք պատրաստել ձեր ուզած ձևով։ Ավելացնում եմ սև ցիտապուտոները։ Հիմա մի երկու հատ բեյզել իրականում պետք է տնեմ, որպեսզի համ դա, իսկ հետո ես կավելացնեմ թարմը։ Մի քիչ ցիտապուտրից հետ։ Օրեգանո։ Մի դեպ բաբեր։ Մի քիչ աղ։ Ու գնացիք չերոց։ Հիմա քանի որ պետք է այստեղ հավաքենք, մաքրենք եւ մենք պիցցա ենք սպասում, դե իհարկե գիտեք որ մենք մի հատ է սուրճ պետք է խմենք, քանի որ այս ամենը հոգնում ենք ու վայելում ենք այդ սուրճի, իսկ այդ սուրճի մենք բախտավոր ենք, որ սուրճի վայելելու մի հատ համովություն ունենք տաղավարում, որի անունը Smile Sweet է։ Մենք ամեն անգամ իրականում մեզ ապշեցնում է իր համովությամբ ու այսօր նորություններ ունի, երևի ես կբացեմ այսօր այս դորտիկները, ինչ որ մտածում եմ կարող է մեղրով դորտ լինի, բայց երևի միասին կբացենք ու կիմանանք ինչա։ Դե ինչ անենք, մինչև մեր պիցցան պատրաստ լինի, մենք մեզի լավ նայենք, չէ։ Հետաքրքիր բան է երևում, բացեցինք։ Իրականում Smile Sweet-ի ապրանքները կարող է
շուկայում այսպիսի դուպերով չտեսնեք, բայց ինքը ամեն խանութներում գա իր բրենդը գրված է կամ իր ֆիրման ու կարող է եւ ուրիշ տեսակ չափսերով, ուրիշ տեսակ դուպերով նույնիսկ ունի ինքը քաշով։ Այսինքն ինչքան կուզեք, այնքան կարող եք վերցնել։ Իսկ ես հիմա վայելում եմ այս նորույթը։ Տեսնում եք։ Գիտես։ Մի քիչ Միկադոյի նման է, մի քիչ խտացրած կաթ կա մեջը, բայց կարամելացված խտացած կաթ, եւ շոկոլադ, եւ բիսկվիտ, եւ կուքի։ Նամնա։ Ես ոնց որ համի կախնիկ հաղորդումների մեջ մի հատ դիգուստացիա եմ անում մեր պատրաստածը, մադե դիգուստացիա եմ անում Small Sweet-ի քաղցրությունը։ Այսօր էլ ես համովեր։ Դե ինձ սիրելիներս, մեր պիցաները պատրաստ են։ Հələ մի հատ նայեք։ Հələ մի հատ նայեք։ Yummy։ Հոդը։ Ինչ Իտալիա, ինչ չգիտեմ ինչ։ Վաու։ Դե մի քիչ մեր դեղը եղել, ոչինչ, կարևորը սիրտերը լայն են, վերցնում ենք մեր համովիկ պիցան, ուպս, տակ է, վաու, հելը նայք, Ուրեմն, մարգարիթայի վրա ավելացնում եմ պարմեզան, բեյզել կամ բասիլիկ, սենց անուշիկ դասավորում եք բեյզելները, մեծ փոքր կապ չունի, կարևորը ձեր սրտով լինի, այսպես, մի քիչ ցետապլղից հետ, և սև բոբը, մարգարիտա is ready, իսկ սուջուխը մի տետև մեր արգուլային վրա ցետապլղից հետ եմ անում, հատ խառնում եմ ցերկով, ու արդեն ավելացում եմ մեջտեղում։ Այսօրվա մեր մարգարիթա պիցան պատրաստ է, դուք էլ պատրաստեք և վայելեք, բարեխորժակ, սուջուխով պիցան պատրաստ է, անպայման պատրաստեք, դուք էլ վայելեք այս համովությունը։ Դե ինձ սիրելիներս, եկավ այդ վարկյանը, որ պետք է համտեսենք, իհարկե իդեալական սիստեմով ուզում եմ մկրատով կտրել, որպեսզի խմորին չնեղացնեմ։ Օպա։ Որսում ենք մարգարիտան։ Մի հատ նայեք ինչ լավն է։ Վերջնա։ Հիմա ուտում ենք սուջուխը։ Դե սուջուխը հետո բահեցի, որովհետև սուջուխը մի քիչ ավելի ուժեղ է իր համը։ Հələ մի հատ նայեք։ Մի քանի հատ արգուլա ենք դնում կամ ռուկոլա։ Եվ վայելում ենք։ Կակը։ Դուք այսպիսի համովություն երևի երաց չի գաք։ Լավ, ավելի սիրտենից չհալեցնեմ, կա որ ես հիմա մնամ, ես երկու պիցաներն կվերջացնեմ,
Չնայած ես շատ պիցա չեմ ուտում, բայց եթե ուտեմ, պետք է համով ուտեմ։ Դրա համար սրանք այդ պիցաներն են, որ արժի ուտեմ։ Իսկ դուք, եթե կուզեք, այս պահանջատոմսերը նույնը պատրաստեք ու դուք էլ վայելեք եւ ձեր ընտանիքին ուրախացրեք։ Իսկ մենք վաղ կհանդիպենք նույն ժամին 9:00 եւ 17:00 Կենտրոն TV եթերով Համի Կախնիկ հաղորդման շրջանակներում։ Սպասում ենք ձեզ Facebook, Instagram եւ YouTube-յան ալիքում։ Ցտեսը